Այժմ ցույց կտամ, թե ինչպես աշխատել հետաձգված պատվերների հետ։ Երբ հաճախորդը ընտրել է իր պատվերները, սակայն ինչ-ինչ պատճառներով ցանկանում է այն հաստատել ավելի ուշ, կարող ենք օգտվել այս դեպքում հետաձգված պատվերների գործառույթից։ Պատվերը հավաքելուց հետո սեղմում ենք հետաձգել կոճակին։ Կատարում ենք ինչ-որ նշում, որ հետագայում իր վերադառնալուց հետո հասկանանք, թե որն էր դա։ Սեղմում ենք հաստատել և անցնում ենք մեր բնականոն գործառույթին։ Երբ հաճախորդը վերադառնում է և ցանկանում է շարունակել կամ հաստատել իր պատվերը, վերևի մենյուներից ընտրում ենք «Բացել հետաձգված վաճառքները» մենյուն։ Տեսեք, այստեղ կա մեր հետաձգված պատվերը։ Սեղմում ենք իր վրա, բացվում է։ Սեղմում ենք «Խմբագրել զամբյուղում» կոճակին և մեր պատվերը վերադառնում է այստեղ։ Կարող ենք կատարել այն փոփոխությունները, որոնք որ ցանկանում ենք։ Օրինակ, հեռացնել ամառային աղցանը կամ ավելացնել մայրաքաղաքային։ Պատվերը հավաքելուց հետո սեղմում ենք «Վճարել» և կատարում ենք վճարումը։